Привет, это Навальный. Москва и Мещанский датаран Луцарели Андимадир Горцич Алексей Навальный на хантраган штабе Ирававанакан Анцандисацох Тарва 5-рд ժամանակ հիմնադրամը. Հիմնադրամը ստեղծվել էր 2014-ին. Լուծարված հիմնադրամի միջոցով Նավալնին գումար էր հավաքում իր նախընտրական արշավի համար։ Ռուսաստանի արտարադատության նախարարությունը պահանջել էր լուծարել հիմնադրամը, քանի որ նախարարության տվյալներով այն խախտում է ռուսաստանի օրենքները։ Նավալնու թիմակիցները սա հերթական անօրինական որոշում են համարում և պատրաստվում են դիմել մարդու իրավունքների և Եվրոպական դատարան, սա աննախադեպ որոշում էր եւ իր տեսքով եւ արագությամբ հայտարարել է հիմնադրամի իրավաբան Վիչեսլավ Գիմադին։ Ну, абсолютно беспрецедентное решение в рамках контроля за деятельностью некоммерческих организаций. Արտարադատության նախարարության պնդմամբ հիմնադրամը Ռուսաստանի տարբեր քաղաքներում տարածքներ էր ապօրինի վարձում Նավալու նախընտրական շտաբերի համար, թեև հիմնադրամի կանոնադրությունում նշված է, որ այն զբաղվելու է լրատվամիջոցների հետ աշխատանքով։ Բացի այդ, հիմնադրամի հաշիվներում եղել են նաև բիտկոիններ։ Տարվա 5-րդ ժամանակի իրավաբանները փորձել են դիմել Մոսկվայի Գագարինսկի դատարան լուծարման մասին որոշումը բողոքարկելու համար, սակայն դատարանը հայցը չի ընդունել։ Նավալնու կողմնակիցները հայտարարում են, որ Ռուսաստանի իշխանությունները հնարավորին ամեն բան անում են Նավալնու նախընտրական արշավը տապալելու համար։ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը դեռևս դեկտեմբերին, հիշեցնեմ, հրաժարվել էր գրանցել Նավալնուն որպես նախագահի թեկնածու դատվածության պատճառով։ Անդիմադիր Գորցիչը որոշումը բողոքարկել է Ռուսաստանի Գերագույն դատարանում, սակայն արդյունքների չի հասել և մտադիր է բողոքարկել այն սահմանադրական և եվրոպական դատարաններում։ Մինչդեռ Ռուսաստանում նախընտրական Կարոզ արշավը շարունակվում է։ Հրագրող Քսենիա Սոբչակի կողմնակիցներն արդեն հավաքել են անհրաժեշտ 100,000 ձայներ, սակայն մտադիր են հավաքել ևս 30,000-40,000. Սոբչակը հիշեցնեմ, ընտրություններին մասնակցում է որպես քաղաքացիական նախաձեռնություն կուսակցության կողմից առաջադրված թեկնածու։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով նար այսօր գրանցել է միայն 2 թեկնածուի՝ Վլադիմիր Ժիրինովսկուն և կոմունիստների թեկնածու միլիոնատեր Պավել Գրուդինինին։ Նրանք գնում են որպես պետդումայում ներկայացված կուսակցությունների թեկնածուներ և ստորագրություններ հավաքելու անհրաժեշտություն չունեն։ Գործող նախագահ Վլադիմիր Պուտինը ընտրություններին մասնակցում է որպես ինքնաառաջադրված թեկնածու և կենտրոնական ընտրական հանձնաժողով պետք է ներկայացնի 300,000 ձայն։ Նրա թիմակիցները հայտարարում են, որ արդեն 1,000,000 ձայն են հավաքել։ Ընդհանուր առմամբ նախագահի թեկնածու գրանցվելու համար հանձնաժողով է դիմել 17 մարդ, թե նրանցից քանիսը պաշտոնապես կգրանցվեն, հայտնի կլինի փետրվարի սկզբին։ В России հեռուստաընկերությանը տված ծավալուն հարցազրույցում Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը 3 անդրադարձել էր նաև մարտին կայանալիք ընտրություններին և համոզմունք հայտնել, որ այդ ընտրություններին հաղթելու է գործող նախագահը։ Я как гражданин России уверен, что он победит, и я надеюсь, что это будет такая очередная убедительная победа. Որպես ռուսաստանի քաղաքացի համոզված եմ, որ ընտրություններում հաղթելու է Վլադիմիր Պուտինը, և հուսով եմ, որ այդ հաղթանակը համոզիչ է լինելու։ Ситуация с Крымом. Պեսկովի խոսքով, Կրիմի միավորումից հետո ռուսաստանցիների աջակցությունը Պուտինին այսօր չափազանց մեծ է։ 65 տարեկան Պուտինը ընտրություններին հիշեցնեմ մասնակցելու է 4-րդ անգամ և նախագահ ընտրվելու դեպքում Ռուսաստանը ղեկավարելու է ևս 6 տարի, մինչև 2024 թվականը։